Աղջկի համար սիրում օգնած բայց կրկին համար պարզ երկնքից ինձ եմ բաժանում այս երկրային շղթաները մեղք ու հատուցում Ձերքիս մակողքիս ես ընկնում եմ կապանքներից խոր վերքերից կործանվում եմ որոգայթից վախցել հրկել և շանդությունը իմ վախրուն ու գտնել ուղին իմ դեպի Ես չեմ կարողանում պատկերացնել, թե դա ինչպես պատահեց, ով էր այդ մարդասպանին ուղարկել Ատոմի ետևից։ Չգիտեմ, Լուսինե, չգիտեմ, բայց եթե Ատոմի հետ մի բան պատահի, ես չգիտեմ ինչ եմ անել վախրես ոնց։ Բժիշկները ինչ են ասում, գոնե հույս կա, որ վիրահատությունից հետո Ատոմը կփրկվի։ Չգիտեմ, Լուսինե, ես արդեն 2 ժամ այստեղ կանգնած եմ, դեռ ներսից ոչ մեկը դուրս չի եկել ու ոչ մի բան չի ասել։ Դու մեղք չունես, Վարդան, դու ամեն ինչ արել ես, որ փրկես Ատոմին։ Ատոմը շատ ջահել է, Լուսինե, ես պիտի թույլ չտայի, որ այդքան հեռու գնար։ Դու փորձել ես, ես գոնե դրա ականատեսն եմ եղել։ Չէ, Լուսինե, ուրեմն լավ չեմ փորձել, Լուսինե։ Հուսանք ու աղոթենք, որ Ատոմի համար ամեն ինչ լավ կվերջանա։ Մի րոպե, Լուսինե։ Վարդան, ես հասկանում եմ, որ մեր հարաբերությունների ներկա որակը թույլ չի տալիս, որ դու ինձ վստահես, բայց հավատացնում եմ, որ իմ ասածները առավել քան անկեղծ են։ Ես ցավում եմ Ատոմի համար և խոստանում, որ կգտնեմ այն սրիկային, որը փորձել է մահափորձ կազմակերպել նրա դեմ։ Զավենտ ունենց ես խոսում, ոնց որ դու ոչ մի կապ չունես ես ամեն ինչի հետ, ոնց որ դու չէիր Ատոմին զալոժնիկ պահում, ոնց որ դու չես հրամայել, որ սպանեն նրա տղեկին։ Այս կատարվածի մեջ դու քո մեղավորության բաժինն ունես, ու եթե Ատոմի հետ մի բան պատահեց, ես ու դու ոխերի թշնամիներ ենք դառնալու։ Վարդան, դու շատ լավ հասկանում ես, այն ճանապարհը, որ մենք ենք ընտրել,
Այսպիսին է։ Ատոմը գիտակցաբար է գնացել այդ քայլին։ Եվ չարժե ինձ մեղադրել եղածի մեջ։ Ալեքս մեզ մենակ թող։ Լավ։ Զավեն, քո կարծիքով ում էր ձեռնտու կրակեր ատոմի վրա։ Ես հիմա կոնկրետ անուններ չեմ կարող քեզ տալ Վարդան։ Բայց որքան էլ որ ցավալի է, ատոմը ընդհանրապես գործիք է եղել։ Եվ ինչ որ մեզ համար անհայտ խոշոր խաղացող, նրան որպես միջոց է օգտագործել, որպեսզի իջիկ դարձնել մեր համագործակցության գաղափարը։ Են ինչ որ մենք պայմանավորվել էինք, պիտի գաղտնիք մնար Զավեն, ու չեմ կարծում, որ դրա մասին որևէ մեկը գիտեր։ Գիտեին Վարդան եւ փաստային կրակոցներն են, որոնք արձակվել են ատոմի վրա։ Ես այս բոլորին այլ բացատրություն չեմ կարող տալ։ Մի բացատրություն էլ կա Զավեն, որ դու ուզեցել ես մասսայաբար ցույց տալ, թե ոնց ես վարվում քո թշնամիների հետ։ Վարդան, միթե ես այդպիսի պրիմիտիվ դատողության տեր մարդու տպավորություն եմ թողնում քեզ վրա։ Դու ինքդ շատ լավ հասկանում ես, թե ինչ արժեր ինձ համոզել քեզ, որ դու աշխատես ինձ համար։ Ես նույնիսկ ազատեցի ատոմին, շատ լավ հասկանալով, որ նա մշտական ռեալ վտանգ է ինձ համար։ Ես եւս մեկ անգամ հավաստիացնում եմ քեզ, որ դու ինձ հանես կասկածյալների ցուցակից։ Ես այս չարաբաստիկ դեպքի հետ ոչ մի առնչություն չունեմ։ Իսկ ես քեզ եւս մեկ անգամ ասում եմ, որ եթե դու ատոմին քո մոտ պատանդ չպահեիր, մենք կարող էինք խուսափել այս ամեն ինչից։ Ու դու չես կարա ինձ համոզես, որ դու անմեղ ես։ Բժիշկ, ոնց է ատոմը։ Բժիշկ, ասա, որ ատոմը ողջ է։ Ասա։ Վերքերը շատ խորն էին։ Ատոմին փրկել չհաջողվեց։ Վարդան, հանգստացիր, մուշո, ծավեն նստացեք մուշո, քուրերից մեկին ասեք թող գան։ Հանգստացիր, խորը շնչեք, մի բան խոսապա։ Զանգի հովը եմ, Բարսեղ։ Ես զանգեցի, հովոն էլ վազելով եկավ ու փողը բերեց։ Մեզ պլանը հարկավոր, Մալխաս, պլան, որ իմանանք հովոյի ցանկացած պատասխանի դեպքում ինչ անենք։ Ճիշտ ես ասում, մեզ պլան է պետք։ Ու այդ պլանը իմանալու համար նախ պետք է հասկանանք ինչ է մտածում դիմացինը։ Իսկ այդ իմանալու համար պետք է հովոյի հետ խոսալ։ Կարող է այդ մարդը շատ հեշտությամբ համաձայնվի այդ փողերը տաքես, Բարսեղ։ Չէ, ես կասկածում եմ, Մալխաս, հովոն են տղեկից չի, որ միանգամից փողը բերի ու պլատի տնի ինձ։ Դու հովոյի փոխարեն ենթադրություններ մի արա, Բարսեղ։ Էս նուրբ բա։ Ու Հովիկին պետք է, որ իր երեխուները ազատության մեջ գտնվի։ Զանգի, Բարսեղ, զանգի, որ իմանանք մեր հետագա անելիքները։ Լավ։ Ես հովոյի համարը չունեմ։ Քեզ հովոյի համարը պետք էլ չի։ Դու զանգի նորիկին, ինքը քեզ կպատասխանի։ Լավ։ Զանգում եմ։ Ընթացքում դու ինձ հուշի, Մալխաս, թե ինչ-որ սխալ բան կասեմ, կամ երբ է պետք անջատել հեռախոսը։ Ես քեզ կհուշեմ։ Դու միկրոֆոնը միացրես թող, որ ես սաղ լսեմ։ Լավ։ Ավո գնում եք, Բարսեղն իշկան ընկեր, բարեկամ ունի, սաղին թափ եք տալի, ճշտում եք թերեկվա մեջ ու մետա խոսացը ինչա ասե, ճշտում եք եթե մոտիկ տեղերը դաչա կամ ուրիշ բան ունի գնում եք, սաղ նայում եք, ոչ մի բան աշկատող չեք անում, եղավ դե գնացեք։ Հովիկ ինձ թվում է Լիլիթի հետ ինչ-որ վատ բան ա եղել։ Այդ Բարսեղը միջև հիմա չի զանգում։
Հեռախոսը։ Հովիկ, խնդրում եմ թող ես խոսեմ։ Դու քո բաժին գործն արել ես, մնացածը թող ես անեմ, հեռախոսը։ Լսում եմ քեզ, Բարսեղ, խոսա։ Հովիկ, Ես եմ։ Հովիկ հեռախոսը տուն Նորիկին, ես Նորիկի հետ եմ ուզում խոսել։ Չէ, Բարսեղ։ Հիմա քո բոլոր հարցերը իմ հետ են։ Ասա լսում եմ քո պայմանները։ Իմ պլանները նույնն են, Հովիկ։ Պարզապես այդ $1 միլիոն ինձ կանխիկ է պետք։ Ու շատ արագ։ Ու պլյուս դրան։ Դու ինձ տղավարի պտի խոսք տաս, որ ես հեռանամ Հայաստանից։ Մինչև ես կասեմ իմ որոշման մասին, դու պիտի իմ մի քանի հարցին պատասխանես։ Հարց առաջին։ Զավենը տեղյակ ա եղել, որ դու պլանավորել ես առևանգես Լիլիթին։ Հովո, Զավենը այն մարդկանցից մեկն է, որին ես հիմա հաճույքով կծախեի, բայց Զավենը տեղյակ չի իմ պլաններից։ Հիմա իմ երկրորդ հարցին պատասխանի։ Ո՞վ ա քեզ գլխի գցել, որ Լիլիթին գողանաս։ Մենակ չասես ոչ մեկ, որովհետև դու այդքան խելք ու դուխ չունես, որ նման բան պլանավորեիր ու անեիր։ Ինձ ոչ ոք գլխի չի գցել, Հովո։ Ես ինքս եմ այդ բանին եկել։ Բայց միակ մարդը, որ ինձ ստիպել է ծայրահեղ քայլերի դիմել, դա Զավենն է, որ իրա փողն էր ուզում։ Գոնե կյանքում մի անգամ ուղեղդ աշխատացրու։ Ես այդ փողը կտամ քեզ, այդ իմ համար պրոբլեմ չի։ Խոստանում եմ, որ հնարավորություն կստեղծեմ, որ դու գնաս Հայաստանից։ Բայց ես պիտի վստահ լինեմ, որ հիմա քո մոտ չկա մեկը, որ ուղղորդում է քեզ ու ասում է, թե ինչ անես։ Ու այդ մեկը շատ հնարավոր է, որ լրիվ ուրիշ պլաններ ունի քո ու Լիլիթի հաշվով։ Բարդեր դու ինձ մենակ ասա այդ մարդու անունը, ու դու կստանաս ամեն ինչ ուզում ես։ Հակառակ դեպքում դու կզրկվես ամեն ինչից։ Քեզ էլ այդ մարդը, որ գծագրել է այս ամբողջ պլանը, պաստավիտ կանի վերջում, ու ինքն էլ ջրից չոր դուրս կգա։ Ալո, Բարսեղ։ Բարսեղ։ Կեղտոտ շակալ։ Հա, ինչ ասեց Հովիկ։ Անջատեց հեռախոսը։ Երևի մտածում ասածներից վրա, այսա կզանգի։ Կարիք մի հատ մեհերից ճշտի, ում վրա է գրանցված այդ համարը։ Արա դու լրիվ ապուշ ես, Բարսեղ։ Ես չեմ հասկանում, ես ինչ ես անում, արա։ Բայց ինչի եմ ապուշ, Մալխաս, ինչ եմ արել։ Էլ ապուշը ոնց է լինում, Բարսեղ։ Չես հասկանում, որ Հովոն քո հետ խոսում էր, որ ժամանակ ձգեր։ Երևի տեղդ որոշեն։ Դու էլ լոխի նման իրան ես լսում, արա։ Չեմ հասկանում, դու ասեցիր զանգի, ես էլ զանգել եմ իմանամ, այդ մարդը փողը տալու է վերջապես, թե չէ։ Ու ինչ մտքի եկար Հովոյին լսելուց, Բարսեղ։ Այն մտքին եկա, Մալխաս, որ Հովոն ինձ այդ փողը կտա ու բաց թողի, որ գնամ Հայաստանից։ Ուրեմն դու հավատում ես, որ Հովոն այդ փողը տվեց, քեզ էլ ազատ կարձակի, արա։ Հա, եթե իհարկե ասեմ, թե ով է ինձ հուշել Լիլիթին գողանալու գաղափարը։ Արա, այդ ուզում ես ինձ պաստավ կանես, այդ ունի մորես լավություն է, որ քո նման ոչնչությանը օգնել, որ Զավենը գլխիցը չկարակի։ Բայց ինչից ենթադրեցիր, որ ուզում եմ քեզ ծախեմ։ Ես ասում եմ այն, ինչ Հովիկն ինձ ասեց։ Դու Հովոյի ասածները մի կրկն, ես ամեն ինչ շատ լավ լսեցի։ Բայց ես քեզ մի 10 անգամ բացատրել եմ, բայց անօգուտ։ Ես Զավենն է քեզ ստիպել, որ դու գնաս այդ քայլին, ոչ թե ես։ Ես քեզ խոստացել էի, որ իմ օգնությամբ Հայաստանից կգնաս։ Բայց հիմա փոշմանել եմ դրա համար։ Քանի որ քո պատճառով հիմա ես ավելի վատ դրության մեջ եմ ընկել։ Ախպեր ջան, մի բորբոքվի։ Ես հիմա ցայտնոտի մեջ եմ, չեմ հասկանում ինչ եմ խոսում։ Լսի, արա, շատ հնարավոր է, որ Հովիկ այդ փողը տա քեզ։ Բայց հաստատ մի բան լավ իմացի, որ նրանից կես ժամ հետո քեզ կսատկացնեն։ Ու եթե Հովոն քեզ բաց թողեց,
իր ավտորիտետը կընկնի ու իրան ոչ մեկ չի հարգի։ Դրանում կարած մի գրամ չկասկածես։ Իսկ այդ մարդու անուն տալն էլ իբր ինքը քեզ ուղղություն է ցույց տվել։ Այդ ընդամենը պոնտ է, գլխի տակ փափուկ բարձ են ուզում դնել։ Որ Բարսեղ ջան, դու մեղավոր չես, այլ մեղավորը քո հետևի կանգնած այն ձյաձան է։ Որա խելք հավաքի, խելք։ Լավ, բա ես հիմա ինչ պետք է անեմ, Մալխաս։ Հովոն իմ առաջ պայմաններ ա դրել։ Եթե ես այդ պայմանները չկատարեմ, ես ոչ մի կոպեկ չեմ ստանա։ Կստանաս Բարսեղ։ Բայց մենակ այն դեպքում, երբ Հովոն համոզված կլինի, որ դու կսպանես Լիլիթին, ու մինչև վերջ կգնաս։ Չէ, Մալխաս։ Հովոն չի հավատա։ Կհասկանա, որ ես բլեֆ եմ անում։ Դու մի կարծի, թե ես իսկապես կարող էի Լիլիթին սպանել։ Ես բլեֆ էի անում։ Ու վերջում էլ, որ ոչինչ չստացվեր, միևնույն էր, ես Լիլիթին բաց էի թողելու գնար։ Եթե դաժե տենց է Բարսեղ, Հովոն չպետք է իմանա այդ մասը։ Թե չէ այդ ամեն ինչը անիմաստ տեղը դուրս կգա։ Վերջում էլ նի զաշտու քեզ կսատկացնեմ։ Դու տենց վերջաբանես, հա, ուզում քո համար։ Չէ։ Դե որ չէ, լսի ինչ պետք է անես Բարսեղ։ Միակ մարդը, որ կարա Հովոյին համոզի, որ դու վճռական ես տրամադրված, այդ Լիլիթն է։ Հա, Լիլիթը։ Ու պետք անեց անել, որ Լիլիթն էլ հավատա, որ կսպանես իրան։ Ու ինքը կհամոզի Հովոյին, առանց պայմանների փողը բերի տա քեզ։ Լավ բան ես ասում, գիտես Մալխաս, դուրս եկավ։ Ես գիտեմ, որ լավ բան եմ ասում, Բարսեղ։ Բայց որ Լիլիթի մոտ կասկածներ չառաջանա, որ դու լուրջ ես տրամադրված։ Մենք մի քիչ իրար հետ թատրոն կխաղանք։ Այսինքն։ Հիմա մենք իրար հետ կիշնենք պատվալ, որտեղ Լիլիթն է։ Ունդեղ դու նրա մոտ ես տպավորություն պետք է ստեղծես։ Իբր ես բանից բեխաբար եմ։ Եկել եմ, որ համոզեմ Լիլիթին բաց թողես։ Դե դու էլ հիստերիկան ասնենց տանակը ձեռը կգնաս փողը կանես, որ ուզում ես սպանես։ Քանի որ Հովոն փողերը չի ուզում էլ տա քեզ։ Դե ես ընդեղ կփորձեմ քեզ համոզել, որ մի արա այդ բանը Բարսեղ։ Թող Լիլիթը զանգի Հովիկին, Հովիկ այդ փողերը կբերի կտա քեզ։ Հա։ Բայց ինչ ես կարծում, Մալխաս, դա կաշխատի։ Հաստատ կաշխատի Բարսեղ։ Բայց դու շուտ չհամոզվես, ու ինչքան կարաս, երկար դաժան մարդու տպավորություն թող Լիլիթի վրա։ Լավ։ Մի րոպե։ Ասենք Հովոն բերեց փողերը փակվեց։ Լիլիթը ազատ արձակվեց, ես փախա Հայաստանից։ Բայց Հովիկն իմանալու է, չէ՞ որ դու ստեղ ես եղել։ Թող իմանա։ Կանիկը իրան կասի, որ ես չեմ թողել դու իրան սպանես, դու փողերը կվեկալես կգնաս, ես էլ Հովոյի հետ կլավացնեմ իմ հարաբերությունները։ Լավ, պայմանավորվեցինք։ Դե թող մի քիչ ժամանակ անցնի, որ Հովոն ներվայնանա, ոնց որ պետք է, ու մենք իրականացնենք մեր պլանները։ Եղավ Մալխաս։ Լավ Մեհեր ջան, հասկացա։ Սպասենք քո զանգին։ Հովիկ Մեհերը ճշտել է, որ այդ հեռախոսը համարը պատկանում է ինչ-որ կնոջ, Մարետա Գևորգյան։ Ու շատ հնարավոր է, որ Մարետան սկի կուրսի էլ չի, թե իր համարը ում մոտ է։ Այս մերն ասեց, որ ինքը անձամբ կգնա այդ կնոջ հետ կհանդիպի ու կփորձի որոշ տեղեկություններ ճշտել։ Եղավ Գարիկ։ Ով ինչ-որ բան ջոգիր այդ Բարսեղի հետ խոսալուց։ Ինչ-որ մեկը կանգնած է դրա մեջքի հետևը։ Ինձ թվաց, որ կա գոքր։ Ու այդ մարդը հաստատ Զավենը չի սպային։ Իսկ ինչով ես վստահ, որ Բարսեղը կծախի այդ հանելուկային անձնավորությանը։ Դե որ իբր ուղղորդում է իրան, թե ինչ անի։ Եթե նա ուզում է գումարը ստանա,
ու անվտանգ հեռանա Հայաստանից պետք է այդ մարդու անուն ինձ ասի։ Իսկ եթե չասեց Հովիկ, ինչ ես պատրաստվում անել։ Դասի Նորիկ։ Քո մտահոգությունները ես կիսում եմ, Նորիկ։ Բայց ես ամեն ինչ կանեմ, որ Լիլիթին ազատ եմ Բարսեղի ձեռքերից։ Եթե դրա համար հարկ լինի, կյանքս զոհելու։ Հավատա ես կանեմ այդ։ Քանի որ չեմ համակերպվել այն մտքերով, որ կարա ինչ-որ բան անեի ու չարեցի։ Ես իմ գայանչիկին առանց մոր չեմ թողնի, հավատա։ Ալո։ Ասավո։ Սպասեք ճանապարհին գալիս եմ ես։ Զացեպկենք թե տղերքովո։ Բարսեղի բարեկամներից մեկին ենք բռնե։ Որն էլ որ ասել եմ, երկու օր առաջ այդ կռիսա դաչի բանալիներն ավ եկալ է։ Ես գնում եմ ընդ մի բան կճշտեմ կզանգեմ։ Գոքորո տեղ հասակո համոզվեցիք, որ Լիլիթը տեղա, մի անգամից ներս չմտնեք, որ են էլ հիմար խելքով բան չանի։ Հասակ տեղ զանգեք ինձ։ Լավ ո ջան։ Հիշում ես չէ՞ ինչ պետք է անես Բարսեղ։ Հա։ Հիմա ամենակարևորը, որ մենք Լիլիթին կարողանանք համոզենք, որ դու պատրաստ ես իրան սպանես։ Անես մի քիչ խաղ կխաղաս հետը, որ տպավորիչ թվա։ Տանակով աշխը վախացրու, ու իմ ասածներին այդքան շուտ չհամաձայնվես։ Վերջում էլ ես քեզ թեթև կխփեմ, որ կանգ առնես։ Բայց մենակ անցյալ անգամա նման քթից չխփես ջարդես, ուսից կխփես։ Հանգիստ էր, չեմ խփել։ Բարսեղ, ես Լիլիթը չի հովոյ երեխում բերել։ Հա, հենց ինքնա որ կա։ Ու հիմա ես քո աչքի առաջ իրան կսպանեմ։ Հորա հանգստացու դու ապուշ չես Բարսեղ։ Դու հասկանում ես ինչ ես արել, հա։ Իրանք են մեղավոր։ Ու հիմա ինձ ուրիշ ելք չեն թողել։ Հիմա հովան չի ուզում այդ փողը փակվի, Մալխաս, հասկանում ես։ Ու ես էլ Լիլիթի ապրելու իմաստը չեմ տեսնում։ Տո սպասիլ է Բարսեղ, հանգստացիլ է։ Ես հիմա կզանգեմ հովոյին ու սիտուացիան կբացատրեմ։ Ինքը փողերը կբերի քեզ կփակի Բարսեղ։ Չէ, Մալխաս, հովան ինձ շատ պարզ բացատրեց, որ ինձ ոչ մի կոպեկ էլ չի տալու։ Ու դու էլ մի կանգնի ճամփիս։ Թե չէ առաջինը քեզ կսպանեմ, հետո Լիլիթին։ Թող ձեռս։ Հələ հանգստացի Բարսեղ։ Հանգիստ մնա։ Մենք այս հարցը կարող ենք ուրիշ ձևի լուծենք։ Հովոն կբերի փողերը քեզ կփակի։ Ստե ուրիշ ելք չկա։ Հա? Հա։ Բարսեղ, թող ես Հովիկի հետ խոսեմ, նա մի բան կանի, ես խոստանում եմ։ Հերիքա ձեր խոստումներով ինձ կերցնեք, հերիք եղավ։ Լիլիթ, Հովիկը ինձ շատ պարզ բացատրեց, որ ինձ էլ տալու բան չունի։ Ու եթե տա էլ, մեկը հետո ինձ սպանելու է։ Իսկ եթե ես մեռնելու եմ, ուրեմն քեզ էլ հետս կտանեմ։ Հանգստացի Բարսեղ, եթե դու այդ բանը արեցիր, հիմա Հովիկը քո վերջը կտա։ Դու իմ վերջը տակի եկածա, թող ձեռես, ես էլ դարձնելու բան չունեմ։ Թող զանգեմ Հովիկին, հանգիստ, ես այնպես կանեմ, որ ինքը քո բոլոր պայմանները կկատարի, բոլոր։ Հանգստացի, լսի ինչ ասում քեզ։ Հովիկը կբերի կտա այդ փողերը։ Բա որ էլի նույն բանը պատասխանի Հովիկը։ Չէ, Բարսեղ չի պատասխանի։ Հովոն ամեն քայլի պատրաստ է Լիլիթի համար։ Այդպես չի Լիլիթ։ Հա։ Տենում ես, հիմա ամեն ինչ քո ուզածով գնում է։ Հիմա դու տանը կտուրի ինձ, որ Լիլիթին չվախացնես, հա։ Ոչինչ, թող վախենա։ Թող վախենա ու հասկանա, որ եթե հանկարծ Հովոն այդ գումարը չփակվեց, էլ իր սիրելի Լիլիթին չի տեսնի։ Լավ։ Զանգի։ Հիմա զանգում։ Զանգի ասում։ Ես սպանեցիր։ Հա, Լիլիթ ջան, սպանեցի։ Եթե ես այդ բանը չանեի, ինքը քեզ կսպաներ։ Հիմա զանգի Հովոյին ու ասա, որ ամեն ինչ վերջացել է։ Դուր ես կզանգեմ։
Գարիկ մի հատ զանգի գոքորին տեսուր ասան։ Հիմա զանգեմ, ով ջան։ Դու մտածեցիր իմ պայմանների մասին, Վարսեղ։ Բարսեղը չի, ով Մալխասն է։ Մալխաս։ Դու տե ինչ ես անում։ Երկար պատմություն ա, որ մենք հանդիպենք, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Հիմա կարևորը Լիլիթին վտանգել չի սպառնում։ Ես բերեմ Լիլիթին, թե դուք կգաք իր հետևից։ Իսկ Վարսեղը որտե՞ղ է, Մալխաս։ Բարսեղը էլ չկա։ Հիմա դուք որտեղ եք, Մալխաս։ Գիտեմ, տեղներից չշարժվեք, հիմա գալիս ենք։ Ես հիմա չգիտեմ, թե ինչա կատարվում։ Կարևորը որ Լիլիթը ողջ առողջ է, ու հիմա մենք գնում ենք նրա հետևից։ Գնացինք։ Գարիկ դու էլ զանգի ու ասա գոքորին սիտուացիան։ Լիլիթ։ Կներես ինձ Լիլիթ ջան։ Կներես։